լերկ բլուրներ սարը ժայռում, լերկ քարերի հարահոս բաց, սրանից է կերպար արել բիբլիական հզոր միասկ, մեկ այդ տասկն է քարի վրա, մեկ այդ քարասկի մեջքի թավալվում են գիր ու գլոր, ձեր առնելով ժամանակի ազգը քարի քարասկի, իրապ խելք են տալիս առնով, և նրանց մեջ նույն արևի խարկված ոգին է սարարնում, և աժնի չկահավետ ազգն ու քարը իրար կպած, արեգակի պտույտի հետ դիեզերքով մեր չապչապած, այնքան պիտի թրչեն սուրա, սարնում, և նրանց մեջ նույն արևի խարկված ոգին է սավառնում, սրանից է կերպար արել, քարե բերից հոգնած,